Տերն է իմ հովիվը, ուստի որևէ բանի կարոտ չպիտի լինեմ։ Հանգստացնում է ինձ դալար արոտավայրերի մեջ և դեպի հանգստարար ջրեր է տանում։ Վերանորոգում է ինձ և ուղիղ ճամփաներով առաջնորդում, որպիսի իր անունը փառավորվի։ Երբ նույնիսկ մահաստվեր խորունգ ձորերով եմ անցնում, չարիքից չեմ վախենում, Տեր, քանզի դու ես ինձ հետ, քանզի ցուպդ է ինձ առաջնորդում և գավազանդ է ինձ պաշտպանում, և ես ինձ ապահով եմ զգում։ Թշնամիներիս աչքի առջև ինձ համար խնջույքի սեղան ես բացում, իբրև պատիվ գլուխս անուշահոտ յուղով է սոցում, և բաժակս բերնեբերան լցնում։ Տեր, վստահ եմ, որ բարությունդ ու շնորհդ անպակաս պիտի լինի վրայիցս, որպիսի ամբողջ կյանքիս ընթացքում տաճարիդ մեջ բնակվեմ։